Հայոց մեծ եղերնի 102-րդ տարելիցին նվիրված միջոցառում էր կազմակերպվել Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում։ Միջոցառման նախաձեռնողներն ու մասնակիցները 10-րդ Բ դասարանի աշակերտներն են։ Աստղիկ Ալիխանյանը նախաձեռնողներից է, ասում է՝ ի տարբերություն այլ միջոցառումների ոգևորությունը մեծ էր աշակերտների շրջանում, քանի որ հենց միջոցառման գաղափարը պարտավորեցնող էր, մեծ թվով աշակերտներ ներգրավվեցին։ Ուզում ենք ասել, որ քանի տարի էլ անցնի, հաստատ սպիները չեն լավանում, մեր վերքերը դեռ բաց են, մենք միշտ էլ հիշում ենք, անկախ նրանից քանի տարի է անցնում։ Ցավով ենք հիշում ամեն անգամ, բայց միևնույն ժամանակ չպետք է մոռանանք, որ այսօրվա դարաշրջանի մարտահրավերներին դիմակայելու համար մենք պետք է և պարտավոր ենք մաքրել մեր արցունքները, պետք է մեր բողոքի ձայնը բարձրացնենք, բարձրաձայնենք մեր պահանջը և լինենք հետևողական և համար։ Եվ այսօրվա միջոցառումը մեր աշակերտների միջոցով մենք փորձել ենք հենց իրենց հոգու ճիչը արտահայտել։ Եվ ես վստահ եմ, որ կգա մի օր, երբ որ մեր այս պատանիների հոգու ճիչը արձակած իլուր աշխարհի բոլորին լսելի կդառնա։ Մեկ ժամից ավելի տևած ցերեկույթը հարգանքի տուրք էր 1915 թվականի ապրիլի 24-ից ցեղասպանության զոհ դարձած 1.5 միլիոն անմեղ նահատակներին։ Աշակերտներից յուրաքանչյուրը մեր պատմական հայրենիքի մասունք դարձած մի պատառիկն էր մարմնավորում։ Մուշ, Անատոլիա, Կոստանդնուպոլիս, Վան, Կարին, Շենու ծաղկում բնակավայրեր, որ թուրք ջարդարարների ձեռքով արյունով ներկված ավերակների վերածվեցին, հայաթափ եղան։ Հայի պատմական հիշողությունն արթուն է և աղաղակելու է, այնքան մինչև որ չլինեն արևելյան ու արևմտյան Հայաստաններ, լինի մեկ հայրենիք հզոր ծովից ծով։ Շնորհակալություն հայտնել մեր 10-րդ դասարաններից, նրանց Սասկեր Լուսինե Սարգսյանի մեր ավագ դպրոցի ղեկավարությունից նման միջոցառում կազմակերպելու համար։ Իհարկե, տխուր է այսօր, բայց ես նայելով մեր երիտասարդներին համոզված եմ, որ ասում ենք, որ մոխրից Փյունիկի նման պատկանում է մեր ազգը, վեր է առնում, դա այսօրվա մեր երիտասարդներն են, մեր երիտասարդները այդ անմար գրախն են։ Ցերեկույթի ավարտը լավատեսական շեշտադրում ուներ՝ միավորվել մերօրյա Հայաստանի շուրջ։ Հենց այս խորհրդանիշ Հայաստանի շուրջ են համախմբվում մեր կորսված հայրենիքի մեծ ու փոքր բնակավայրերը։ Միջոցառումից հավասարապես տպավորված էին թե մասնակիցները և թե հանդիսականները։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։